Կարծես է տարին բարի հաջողը, շեշտակի բնության փոփոխություններ չունենք, այստեղից էլ կարծես է խուսափում ենք ցրտահարություններին, ինչևից է ամենեն դեպս մի փոքր վտանգ ունենք ապրելի վերջին կապած ցրտահարությունների, եթե դա խուսափեցիք, ուրեմն կարծում եմ, որ Ծիրանի բերքը կլինի կայուն առատ բերք. Հատկապես ծաղկակալման պրոցեսում սրտարությունների, եթե չղան, ինչի Ծիրանի, ընդհանրապես պտղի կայուն բերք։ Ինչ հերաբերում է անաստապահությունը, ասել եմ, անկումը շարունակում է, որև է կայլ իշխանությունները չեն անում անաստապահությունը, հիմա մինչոր նոր բան են մտածել այդ վարկային կոմպոնենտով, հա, տաս տարի առաջ նույն բանը գյուղնախարարությունն էր անում, հրենդը վարկային տոկոս չկար, գյուղնախարարությունը ձեռքեր բերել տալիս էր, գումարը վերականգնում էր, այստեղ հենց բանկերը գյուղացու վրա գումարել են աշխատելու, ինչն է փոխվել, ավելի թանկացել են, ուրեմն խոշոր եղջերավար անասունի քաղաքականի ձեռք բերելը, դուրս եկա մտենց։ Ինչ վերաբերում է ապահովագրության, այդ կառավարության ծրագրի, դու զավեշտական եմ համարում, հերթական դանդարկա գլխի ծրագիր, որ փորձում է կառավարությունից գումար շորտի, միգուցեմ կկարողանա շորտի, բայց որևէ հեռանկար չեմ տեսնում այդ ապահովագրությունը, քանի մենք չունենք, ասել եմ, իդեալական ոռոգման համակարգ, իդեալական բույսերի պաշտպանություն, անաստաբուժություն և ուրեմն հակակարգտային ծառայություն։ Ինչ վերաբերում է հակակարգտային է, այո, այսօր ամենավտանգը մեզ համար հակակարգտային է, հին համակարգը, որ անցել է այսօր նոր ղեկավարությանը, հա, ասենց ասենք, դրանք են խոսել են, գիտեն, որ այդ հին համակարգը ընդհանրապես էֆեկտիվ չի եղել, չի աշխատել կարգին, դե հիմա ինչ պետք անեն, արդեն իրենց գործը, մենք դեռ երբեք ասում հրթիռայինը դնենք, այդպես էլ ինչ որ վախենում են անել, ինչ որ հրթիռը կտրտի արևան երկի։ Պարոն Բերբերյան, ինչ կապված է Սպայկայի հետ, ինչ եք կարծում, եթե նրա տնօրենը ձեր փականվել է, սա որևէ վտանգ կարող է ներկայացնել ընկերության աշխատանքին։ Առաջինը, իմ մասը չեմ կարծում, Սպայկայի տնօրենի ձեր փականվել է, այդ հասկայական այն միավորման, հա, միավորում ասենք, ընկերություն ասենք, այդ մարդը ինչպե գպտի թողնի պատի է ստարծը, դեմքը խոչընդոտի քննությանը, լուրջ անձնավորությունը կարծում ոչ նա միգուցե ընդհակառակը օգուտ կտար, բարի դեպս Սպայկան կա աշխատելու է Հայաստանում, և այդ այս Սպայկան մթերում չի անի, բան չի անի, դες բան չկա, կգա կաշխատի խելով մտերումներ կանի, որտեղ գիտի հետ ամիջ ուրեմն շուկան դատար չի լինում, էլի։ Մեր կառավարությանը այսօրվա գյուղատնտեսությունը հետաքրքիր չի, չեմ անում ինչ նա հետաքրքիր, բայց գյուղատնտեսությունը կարող են բաներն են հետաքրքիր, աղջիկ տղերը, հա, տես գործը հետաքրքիր է, գյուղատնտեսությունը հետաքրքիր չի, թե ժողովրդի ինչ պետք է ուտի, իրենց պետք է չի, ինչքան գյուղերը շեշտ դատարկվում են կամ լավ։